Դուք վաղ առավոտից այստեղ եք, չեք կարողանում ներս գնալ։ Որտեղից եք եկել։ Ես չի ասի, որ չեմ կարողանում ներս գնալ։ Ապահովության համար փակ է։ Հիմա կբացվի, կգնանք։ Խնդրում եմ Ինչ խորհուրդ պրովոկացիան ունի այս հարցեր։ օրը ձեզ համար։ Շատ մեծ խորհուրդ ունի։ Որտեղից եք եկել։ Հայաստանից։ Չէ, որ հատվածից էլի Հայաստանի, որ այսքան ճանապարհ հաղթարել եք, որպեսզի Այո, հաղթարել եմ որ կամ Նոր Հաճնից։ Եվ մեծ հաճույքով եմ եկել։ 18 թվականին, 1918 թվականին մենք կարողացանք այստեղ շատ լուրջ ճակատամարտում հաղթել եւ ինքնուրույնություն ձեռք բերել, որը հիմա բարուրի մեջ ենք պահում։ Շատերն ուզում են այդ ինքնուրույնությունը վերացնել պետությունը։ Ինքնուրույն ապրելու իրավունքը, պետություն լինելու իրավունքը բարուրի մեջ ենք պահում հիմա։ Վախվախելով, ավելի ճիշտ ոչ թե վախենալով, այլ սիրով, ոնց որ մայրը իր երեխային է պահում։ Տեսնենք։ Տեսեք, գործող վարչապետը ասում է՝ պատմական Հայաստանը Ճիշտ է մոռացեք ասում։ եւ իրական Չի ասում Հայաստանը։ մոռացեք։ Չի ասում մոռացեք։ Ինչ է ասում, ասեք։ Նա ասում է պատմական Հայաստանը ուրիշ է, բայց մենք իրականում մենք հիմա ես պատմական Հայաստանում ապրել եմ 25 տարի եւ այստեղ։ Հիմա մենք պատմական Դուք պիտի- Հայաստանից դուք ենք, պիտի- այս օրը տոնում, թե իրական Հայաստան։ Իրական Հայաստան Սարդարապատի հերոսամարտը ե՞րբ է տեղի ունեցել։ 18 թվականին։ Դա պատմություն է, թե իրական Դուք Հայաստան։ շփոթելու հարցեր եք տալիս։ Ես խնդրում եմ, Դուք մեկնաբանում եք, ես խնդրում եմ, հասկանում։ Ես գուցե լավ չեմ չհասեք դա։ պատկերացնում, ինչ է Հենց ասել Նիկոլ 18 թվականը դրեց իսկական Հայաստանի, ներկա Հայաստանի պատմությունը, թե չէ պիտի դա էլ գրավեր։ Ապարանը մի կողմից էին ուզում, Միրաքի կամուրջ մինչև հասան Սարդարապատը թուրքերը, իրական թուրքերը Հայաստանից, իրական Հայաստանը սկսվել է Սարդարապատի հերոսամարտից։ Դե կարելի ասել, կարելի ասել։ Իհարկե, եթե Սարդարապատի հերոսամարտում մենք չհաղթեինք, հիմա չէինք ունենա իսկական Հայաստան։ Սա էլ կանցներ արևմտյան։ Դուք այդպես չեք կարծում։ Համարում եք Հայաստանի Իհարկե իրական համարում է Հայաստան։ իրական Հայաստան չէ։ Ինձ հիմիտար արարար կարաս անես։ Պատմական Հայաստանի մեջ է։ Թող այնքան հզոր լինենք, որ կարողանանք Արարատը նորից վերադարձնել։ Հիմա որ մեկի երեխան գնում է ուրիշ տեղ կամ հեռու տնից բերդ է գնում, քո կողքին է։ Չէ, չէ։ Կալանավորված է։ Հիմա Մասիսն էլ է կալանավորված։ Այնքան հզոր եղեք, որ Եթե ձեր կարողանաք ետ երեխան, բերեք։ օրինակ, գնում է 10 տարեկանից գնում է արտասահման սովորելու եւ 30 տարի չի վերադառնում։ Նա շարունակում է մնալ ձեր երեխան, թե այլևս ոչ։ Հոգեպես կարող է մնա, իհարկե կմնա։ Ես 25 տարի ուրիշ երկրում ապրել եմ, բայց երբեք չեմ մոռացել իմ Հայաստանը ու նորից վերադարձել եմ, կրթության տվել երեխաներիս ու ինքս էլ կրթվել ու շարունակում եմ, պաշտում եմ հիմա ներկայիս Հայաստանը։ Իհարկե հոգու մեջ ունենալով, հույս ունենալով, որ մի օր կկարողանանք, բայց առայժմ չենք կարող պատմական Հայաստանը ետ բերել։ Ես Դողու Բեյազետում նստել եմ ժամերով, արտասվել Մասիսի հակառակ կողմից նայելով։ Բայց մենք կարող ենք, հիմա ես երեխայիս կարող եմ տանել ցանկացած տեղ։ Շատ դժվարությամբ ենք հասել այնտեղ, չէին թողնում, որ հայ եմ։ Եվ ուրեմն պետք է մոռանաք, որ դա Չէ, ոչ մեկն չի ասում մոռանալ։ Ես ձեզ խնդրում եմ, դուք էլ եք հայ, դուք էլ իմ նման։ Ես մի Ինչ ասեք, զգացիք, երբ որ ասեց Արցախը Ադրբեջանի մաս եմ ճանաչում։ որովհետև իր ասելով չէր, արդեն ճանաչված էր, ցավը տանեմ, կրթություն ստացած մարդիկ եք, ոնց եք կարողանում տենց Ե՞րբ էր խոսել։ Նախկին նախագահներից երբ ով էր հայտարարել այդ արտահայտությունը, ով Նախկին էր նախարարներն ով էր հայտարարում, որ նախագահները ինչ էին Կոնկրետ հայտարարում, մեկը որ ասել էր, որ ինչ էին Արցախը հայտարարում, որ նախկինները հիմա ես չէին կարող։ կրթված չեմ, անկիրթ եմ, Նախկինները- ես չգիտեմ։ Որ անկիրթ ես, ինչ է ժուրնալիստի միկրոֆոնը վերցրել ձեռքը, չի կարելի, Դուք չի քանի որ կարելի, կիրթ չի եք, ուզում կարելի։ եմ դուք Ես հիշեցնեք ինձ։ ժողովրդի մեջ եմ ապրում, ես ժողովրդին շատ լավ գիտեմ։ Նախ պատերազմի հենց Հիմա չեք առաջին ասեք, ով է օրերից, ասել Արցախը առաջին Ադրբեջան է։ առաջին իսկ օրերից դրանք դեռ Քոչարյանի օրոք Ստամբուլում է նախ դա հաստատվել, Որտեղ բայց կարդանք դա։ տելևիզորը որ նայեք կտեսնեք։ Որ ալիքը նայենք։ Ինձ այդ պրովոկացիան հարցերը մի տվեք։ Ախր դուք բան եք Հաճախ լինում է, պատմությունից հաճախ է ցիտում, լինում, իսկ պատերազմի առաջին օրերին չէի ասի, մի քանի օր անց ես անձամբ ինքս իմ ականջներով լսել եմ, որ Պուտինը ասում էր։ Պուտինը ինչ կապ ունի Պուտինը Հայաստանի հետ։ Լավ, Հա, Պուտինն է որոշում հայ Այո։ Արցախը Ադրբեջանը։ Այո, ձեր նման Այսինքն հիմա շատերը, որ Պուտինը ձեր ասի նման Երևանը շատերը հիմա, Հիմա որ ձեր նման Պուտինը ասի շատերը Երևանը հիմա Ադրբեջան է, պետքա դուք համակերպվեք դրա հետ։ Չենք համակերպում, պայքարում ենք էլի, որ չպայքարենք հիմա Ադրբեջան էր։ Որ չպայքարենք հիմա Ադրբեջան էր։ Ոնց եք պայքարում։ Հիմա դե վախենում ենք։ Ոնց եք պայքարում։ Պայքարում ենք զոհեր տալով, ամեն ինչով։ Չփորձեք, չփորձեք սխալ բան ժողովրդի մեջ տարածել։ Մենք հարցնում ենք, դուք պատասխանում եք, էլի։ Ես արդեն ասացի։ Կիրթ կին եք։ Ես արդեն ասացի, որ Հայաստանին թիկունք է կանգնել պետք, ոչ թե օտարներին փողով վաճառվել։ Եթե բոլորս նվիրվենք, շատ մարդիկ, դուք ինքներդ գիտեք, ինձ իզուր մի ասեք, դուք շատ լավ գիտեք։ Ու իմ մեծ ցավն է դա, որ ասում, միթե իրենք Հայաստանը չեն սիրում, որ նման բաներ են ասում։ Ինչ բաներ են ասում։ Ասացի։ Բա մեզ էլ ասեք։ Այդպես չի։ Անին Էրդողանը շատ լավ բաներ արեց։ Տվեց նստելու իրավունք, մարդիկ ինչի համար են, ինչի համար է Ստամբուլում։ Ես չէի կարող գնալ Ֆրանսիա կամ Գերմանիա, շատ էի սիրում Գերմանիայում ապրել, Գերմանիայի պատմությունը գերմաներեն գիտեի, բայց չունեի հնարավորություն։ Գիտեք, Սարդարապատի հերոսամարտի ժամանակ հայերը ում դեմ են կռվել։ Թուրքերի իհարկե։ Իսկ ձեր կարծիքով թուրքերը փոխվում են պատմության ընթացքում։ Հարցը շատ գլոբալ հարց է։ Նայած, պատերազմի ժամանակ դու էլ ես կոտորում, իրանք էլ են կոտորում, բայց խաղաղ պայմաններում ժողովուրդը վատը չի։ Ադրբեջանցիներին ովքեր են օգնել հայերի դեմ պատերազմում։ Ռուսները։ Թուրքերը չեն եղել։ Թուրքերն էլ են եղել, նրանք ասում են մենք երկու պետություն մի ժողովուրդ ենք, բայց քրիստոնյան, մուսուլմանը մուսուլմանին օգնեց, բայց քրիստոնյան կանգնեց հենց նրանց գլխին և օգնեց։ Եվ ուրեմն թուրքերը մեր եղբայրներն են, թե Չէի կարող ասել, ես կցանկանայի, որ լիներ առանց սահմանների աշխարհ, այ դա կցանկանայի։ Վստահում եք թուրքերին, որ հայերի Չէի կարող ասել։ կոտորած չեն իրական։ Դա չես կարող ասել, նայած ով է այդ ղեկավարը, նայած ինչպես են, մետի ոչ մեկն էլ չի կարող ասել, ոչ մեկը։ Եթե հզոր եղար, ոչ մեկը քո վրա չի գա, իսկ որ թույլ եղար, չկարողացար լավ զինվել, լավ պետությունը տնտեսապես և գործնական ամեն ինչով ուժեղ լինի, ոչ մեկն էլ չի հարձակվի։